Բարև ձեզ։ Հարցեր ցպահանջ հարցազրույցների շարքի հերթական հաղորդումն է եթերում։ Իմ զրուցակիցը այսօր ազգային ժողովի փոխնախագահ, իմ քայլը խմբակցության անդամ, նաև իմ քաղաքացիական պայմանագիր նախընտրական ցուցակում ընդգրկված, որ հորիզոնականում Տիկին Նազարյան, 6-րդ հորիզոնականում ընդգրկված Լենա Նազարյանն է։ Բարև ձեզ, Տիկին Նազարյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Նախընտրական քարոզարշավը արդեն 3 օր շարունակվում է։ Եվ կարելի ասել, որ կրքերը նախատեսվածից, ենթադրելիից շատ ավելի թեժ են, շատ ավելի բորբոք ունեն։ Եվ ըստ գնահատականների եւ ինչպես նաեւ մենք ենք տեսնում, դա գալիս է հատկապես քաղաքացիական պայմանագրից։ Շատ տարօրինակ է այդպիսի գնահատական լսել։ Եկեք դիտարկենք հենց երեկվա օրը։ Եկեք դիտարկենք նա, որ մի բան ասում է Նիկոլ Փաշինյանը, եւ այնպիսի բանի ասում, որ ինչ անդրադառնալ չեն կարողանում, եւ ըստ դրա արդեն հակառակն է։ Երեք Սերժ Սարգսյանը ասաց, որ ասաց գնա գնդակահարվի, չէ՞, ես քոտեղը լինեի, կգնդակահարվեի, այդպիսի մի բան է ասում։ Փաշինյանը համարժեք պատասխան է տալիս, ասում է՝ դու գնդակահարվի։ Չէ, հաճելի չի իհարկե այս խոսակցությունը, բայց ի պատասխան է ասվում։ Սերժ Սարգսյանը շարունակում է, ասում է քովորթուն փոխանակի գերիների դիմաց։ Չէ, բայց դրանից առաջ ասվել էր, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես պատրաստ եմ, պատրաստ եմ դրան։ Տիկին Նազարյան, դրանից առաջ ասվել էր, որ մեր գերիները մեկ ամիս էլ կսպասեն, երկու ամիս էլ կսպասեն, եւ դրան էր հաջորդել Սերժ Սարգսյանի գերիների մասին ասված խոսքը։ Կարծում եմ Փաշինյանը շատ հստակ բացատրեց, ինչ նկատի ունի։ Ես հիմա ամբողջ կոնտեքստը չեմ կարող ներկայացնել, ելույթի մեջ լիարժեք ներկայացրել է։ Եվ դա Նազարյան ներողություն, այսինքն կամ մի որևէ կոնտեքստ, որի մեջ արդարացված է ասել գերիները 1-2 ամիս թող սպասեն։ Եթե հարցը վերաբերվում է երկրի ինքնիշխանությանը եւ նրան որպիսի պատերազմներ չհրահրվեն տարածաշրջանում, դա է նկատի ունեցել Փաշինյանը, ասելով, որ այդ պարագայում միևնույնն է, ուշացած են վերադառնալու։ Նույնիսկ եթե այսօր վերադառնան գերիները, նրանք ուշացած են վերադառնալու, որովհետև այդ պայման այդ հայտարարության համաձայն նոյեմբերի 9-10-ի նրանք պետք է վերադառնային անհապաղ։ Այսինքն եթե այսքան ուշացել են, 1-2 ամիս էլ կարող են ուշանալ։ Սա ասինքն է, նրանք արդեն ուշացած են։ Արդեն ուշացած։ Բայց մենք գիտենք, որ այդ ուշացումները ժամեր են, դրանք շատ դժվար ժամեր են գերիների եւ գերիների հարազատների համար, դրանք շատ ճակատագրական ժամեր են։ Ուզում եմ այնուամենայնիվ այդ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունից հետո հանրությունը ուզում է հասկանալ, ուզում է մարսել այդ հայտարարությունը։ Ո՞նց կարելի ասել, գերիները թող 1-2 ամիս սպասեն։ Հանուն ինչի սպասեն, Տիկին Նազարյան։ Դուք գիտեք հանուն ինչի պիտի սպասեն գերիները եւ ներեն մեզ։ Դա բոլորովին մեր ցանկությունը չէ։ Առաջնահերթորեն ես վստահ եմ, որ ծնողներից հետո ամենաշատը եւ գուցե ծնողների չափ Փաշինյանն է ուզում, որ գերիները վերադառնան։ Ինչ է անում այդ ուղղությամբ։ Դա պետական գործ է։ Դրա համար աշխատանք են տանում դիվանագետները եւ ճնշում է միջազգային հանրության վրա, շատանում է։ Այն, որ Ֆրանսիայի նախագահն է հայտարարություն անում, Եվրախորհուրդը, Եվրոպական Եվրամիությունը, այդ ամենը արդյունք է նրան, որ ի վերջո մարդիկ վերադառնալու են։ Խնդիրը հենց այդ ի վերջոն է, Տիկին Նազարյան։ Ինչ է անում իշխանությունը։ Բոլորիս ցանկությունն է օր առաջ կոնկրետ քայլեր ասենք, չգիտեմ, գիտեք, հիմա երբ որ նախընտրական շրջան է եւ նորից գերիների հարցի մասին խոսելը շատ կարեւոր է, հատկապես հույս ունենալով, թե ինչ կանեն քաղաքական ուժերը, առաջին պատասխանատուն, որը կարող էր ինչ որ բան անել, իշխանությունն է։ Դուք կարող եք ասել, ինչ չի անում Փաշինյանը, որպեսզի գերիները վերադառնան։ Ես չգիտեմ, ինչի անում, Տիկին Նազարյան, եւ ես տեսնում եմ արդյունքը։ Անում է ամեն հնարավորը։ Այդ հնարավորը ասեք, հնարավորը ասեք։ Գիտեք, մի ասացի, մենք միջազգային հանրության սուբյեկտ ենք, ինչպես եւ Ադրբեջանը, ինչպես նաեւ Ռուսաստանը եւ այլ երկրները։ Եթե մենք ես կարծում եմ, որ նաեւ Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի համար է անհրաժեշտ, որպիսի մեր գերիները վերադառնան, որովհետեւ միջազգային կարգի, միջազգային պայմանավորվածությունների պահպանության համար
շատ կարևոր է, որ այդ վերադարձը տեղի ունենա։ Նաև նրանց համար է շատ կարևոր։ Լավ, հիմա ասեք, թե ինչ ենք մենք անում։ Ես իսկապես կգուցե հարցը անդադ պատտվում է։ Այո, հարցը, այո, բայց երբ որ պատկերը սա է, երբ որ մենք վերադարձ չենք տեսնում, երբ որ բացի դա վարչապետի պաշտոնակատարը ասում է, թող 1-2 ամիս էլ սպասեն, ուզում ենք հասկանալ, ասենք, ոնց կարելի այդպես ասել։ Ուրեմն ինչ ենք անում, այդ 1-2 ամսվա ընթացքում ինչ ենք անելու։ Անդադար ավելացնելու ենք միջազգային ճնշումը, որպեսզի գերիները վերադառնան։ Լավ, ում վրա ենք ճնշում հատկապես եւ ինչպես։ Հատկապես հայտարարությանը միացած երկրների, Ադրբեջանը եւ Ռուսաստանը, որոնք Ռուսաստանը լինելով այս հայտարարության երաշխավորը, նույնպես պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի գերիները վերադառնան, նաեւ այլ երկրներ, մասնավորապես ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Նրանք նաև նույնպես պետք է շահագրգռված լինեն, որ գերիները վերադառնան։ Դա նաև նրանց է վերաբերվում։ Նիկոլ Փաշինյանի նշած 1-2 ամիսը, դա պայմանական ասված 1-2 ամիս է, թե դրա տակ ինչ որ հիմք կա, որ 1-2 ամիս չկա, չէ՞։ Չկա։ Ոչ։ Այսինքն 1-2 ամիսը կարող է 3-4 ամիս էլ լինի հանգիստ, 5-6 ամիս էլ լինի հանգիստ, չէ՞։ Չկա շամկետ։ Շամկետ չկա, քայլեր էլ չկան։ Ինչեք այդպես եզրահանգում, ես ասացի։ Արդյունքից, Տիկին Նազարյան։ Իսկ այն հայտարարությունները, որ արվել են, եւ Տիկին Նազարյան, արդյունքը պիտի լիներ գերիների վերադարձը, ոչ թե հայտարարությունները։ Հայտարարությունները միջոց են, հայտարարությունները ճանապարհն են, արդյունքը գերիներն են վերադարձող, չկան նրանք։ Իսկ ուցե Ադրբեջանից ավելի շատ պահանջ ներկայացվի։ Ով, ով պահանջի Ադրբեջանից։ Մեր հանրությունը։ Մեր իշխանությունը քաղաքական Ադրբեջանից պահանջենք։ Մենք ենք պատանդ պահել։ Իսկ Ադրբեջանը ձեզ հետ բոլորի հետ միասին պահանջում։ Տիկին Նազարյան, մենք Ադրբեջանից ո՞նց պիտի պահանջենք։ Դուք էլ ունեք խոսք ասելու հնարավորություն, լրագրողական համայնքը, փորձագիտական համայնքը, գիտական համայնքը, ակադեմիական համայնքը, ինչու՞ չի խոսում հասարակական համայնքը։ Հիմա աշխարհը շատ գլոբալ է։ Մենք բոլոր երկրներում ունենք գործընկերներ, անդամակցում ենք այլ ռեսուրսները։ Եկեք արձանագրենք, որ իշխանությունը անկարող է, ոչինչ չի կարողանում անել։ Կառավարող ուժը իր չափով անում է, բայց ես կարծում եմ, իշխանությունը դիմի, հստակ ձևակերպի, ասի, որ ես ոչինչ չեմ կարողանում անել։ Այդպես չէ, այդպես չէ։ Ես առաջարկում եմ պայմանական ժամկետներ, որի տակ ոչ մի հիմք չկա։ Եվ այդ ժամանակ գուցե իսկապես ազգովի, այսպես համասփյուր վիճակը խանգարում կառավարության հետ համակայլ այդ ջանքերը գործադրեն բոլորը։ Բոլոր։ Դուք ունեք դրակարիքը։ Դուք ինչ որ ասում եք, անում ենք քայլեր։ Ոչ, մենք ունենք իհարկե լրացուցիչ աջակցության կարիք, իհարկե ունենք։ Իսկ առանց դիմելու դա ակնհայտ չէ, որ պետք են բոլոր ջանքերը ուղղվեն դրան։ Տիկին Նազարյան, շատ հստակ ձևակերպումով, թե ինչ եք ակնկալում։ Դիմեք, ակնկալում եմ, որ մեր երկրի քաղաքական ուժերը, հասարակական, կրթական, գիտական, փորձագիտական, մեդիա հանրույթները դիմեն իրենց գործընկերներին աշխարհի տարբեր երկրներում, պահանջելով, խնդրելով, հորդորելով, աղաչելով, որ իրենց կոչով դիմեն Ադրբեջանին, որպեսզի մեր Այս դրանից առաջ արձանագրում ենք, որ մեր իշխանությունը չկարողացավ ոչինչ։ Տիկին Նազարյան, սա մեր իրականության ամենաողբերգական, ամենահրատապ խնդիրն է։ Ավելի կարևոր խնդիր, քան կարելի է անդրադառնալ մի հաղորդումը։ Ես համաձայն եմ, մենք բանավեճ չունենք այս հարցում։ Ում հետ չունեք բանավեճ։ Ձեզ հետ նաև չունենք։ Տիկին Նազարյան, ունենք այդ պահանջը։ Եվ այդ եւ գույները խտանում են, երբ որ վարչապետի տեխնացին ասում են 1-2 ամիս էլ թող սպասեն։ Նկատի ունենալով, եթե դա սպառնալու է մեր ինքնիշխանությունը, մեր խաղաղությունը, եւ եթե պատերազմ հրահրելուն է դա, ուղղակի ուզում եմ հասկանալ, այսինքն մեր ինքնիշխանության, մեր խաղաղության գինը մեր գերիների ամբողջ իմաստը այն է, որ մենք բոլոր հարցերը Ադրբեջանի հետ, այդ թվում նաեւ գերիների վերադարձը, սահմանների հետ կապված լարվածությունը, պետք է այս լուծենք խաղաղ ճանապարհով, եւ երբ որ մեզ դրթում են դիմել ագրեսիա ավելի կոշտ քայլերի, ռազմական քայլերի, դա չի օգնում, որ ոչ գերիները վերադառնան, ոչ մեր սահմանները։
լինում են այդպիսի հարցերը։ Այսինքն, երբ հարցադրումներ են բարձրանում, երբ հարցեր են տրվում, չէ, լինում են այդպիսի հայտարարություններ, ասում են, ինչու՞ չեք կրակում, ինչու՞ գերի չեք վերցնում դուք էլ։ Այո, քաղաքական ուժերն ասում են, որ կարելի է գերի վերցնել ու պահանջել։ Իսկ եթե դա վերածվի ավելի լայնամասշտաբ պատերազմի եւ ավելի շատ գերիներ, իսկ եթե վերածվի։ Այսինքն մենք վախենում ենք։ Այսինքն մենք զգույշ ենք։ Այսինքն մենք զգույշ ենք եւ բոլոր հարցերը ուզում ենք լուծել խաղաղ ճանապարով եւ ուզում ենք վերադարձնել գերիներին ապահով։ Ամիսի 12-ին մեկ ամիսը կլրանա, ինչ մենք այսպես զգույշ ապրում ենք։ Մեր սահմանները խախտել են եւ Հայաստանում են Ադրբեջանի զինվորները, զորքերը, եւ մենք այսպես զգույշ մեկ ամիս ապրում ենք։ Ո՞նց եք պատկերացնում, դեռ քանի ամիս կարող ենք այսպես զգույշ ապրել։ Այնքան, ինչքան անդրաժեշտ է, որպեսզի մեր բոլոր հարցերը լուծենք քաղաքական դիվանագիտական ճանապարհով։ Տիկին Նազարյան, մենք դիվանագիտություն չունենք, մեր արտգործնախարարությունը չկա։ Չունենք արտգործնախարար, հրաժարական տվեցին փոխարտգործնախարարները, եւ մենք դեռ հույս ունենք, որ դիվանագիտական ճանապարհով ինչ որ հարց ենք լուծելու։ Նկատենք, որ պարոն Այվազյանը հրաժարական տալով այնուամենայնիվ չարձագանքեց վարչապետի մամուլի խոսնակի այն հարցադրմանը, թե երբ, ինչպես, որտեղ եւ ինչպես է այդ ինչ հակապետական քայլեր են եղել կամ լինելու։ Նկատենք, որ նա ի վերջո չհայտնվեց եւ չխոսեց դրա մասին։ Եթե բարձրաստիճան պաշտոնյան ինչ որ վերահաս աղետ է կանխատեսում եւ ուզում զգուշացնել, ապա պետք է դրա մասին խոսել։ Խոսի։ Խնդրեմ, դուք էլ նաեւ կարող եք իրեն հարցնել, ինչու նա չխոսեց դրա մասին։ Եվ նաեւ ուզում եմ անդրադառնալ եւս մի հանգամանքի։ Պարոն Այվազյանը իր խոսքում, հրաժեշտի խոսքում ասաց, որ դիվանագիտությունը չի պարտվել։ Մինչդեռ ես կարծում եմ, որ եթե պատերազմ է սկսվել, ապա դիվանագիտությունը եւ արտաքին քաղաքականությունը առաջնահերթորեն են պարտվել։ Լավ։ Եվ ինձ համար շատ տարօրինակ է այդպիսի հայտարարություն լսելը, որովհետեւ եթե ասում ենք, որ դիվանագիտությունը չի պարտվել, նշանակում է չենք ուզում դասեր քաղել։ Մինչդեռ մի պահ պիտի ընդունենք, որ արտաքին քաղաքականությունը, քաղաքական գործիչները եւ դիվանագիտները պարտվել են։ Լավ, ուրեմն նորից փորձեմ ձևակերպել, վերաձևակերպել հարցս։ Պարտված դիվանագիտությամբ բանակցելով ո՞նց ենք հասնելու արդյունքի։ Պարտված դիվանագիտություն ասելով ես նկատի ունեմ հենց այդ 30 տարվա պարտություն, այդ պարտությունը մի օրում չի լինում։ Այդ պարտությունը մի օրում չի լինում եւ ես եթե թույլ կտաք կբացատրեմ Լեռնային Ղարաբաղի բանակցությունների հարցում եղել է երկու բովանդակություն՝ ներսի եւ դրսի համար։ Դրսի բովանդակությունը եղել է զիջման տրամաբանությամբ, ներսի բովանդակությունը դուք հիշում եք երևի Երևանի կանգառներում այդ քարտեզները։ Լրիվ այլ բովանդակությամբ էր։ Եվ ես ընկալել եմ այդ բովանդակությունը, երբ որ մի դրսում զիջման բովանդակություն էր, իսկ ներսում մի ճշմարտություն, առավելապաշտական։ Եվ դրան մասնակցել են ի դեպ նաև կրթական, գիտական, փորձագիտական եւ նաեւ լրագրողական հարթակները։ Տիկին Նազարյան, այն ամենայնիվ եկեք մի հատ։ Եվ կներեք ավարտեմ հենց այն ժամանակ։ Այն ժամանակ այդ գործընթացի, ամբողջ գործընթացի տարիների ընթացքում արտաքին գործերի նախարարները եւ գլխավոր штаբի պետերը պետք է անվտանգության խորհրդի նիստից հետո հրաժարականներ տային եւ ասեն, որ քաղաքական գործիչները Ձեր Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը դրսում զիջման տրամաբանություն են առաջ տանում, ներսում հակառակը սրում են եւ դա ի վերջո վերածվելու է պատերազմի։ Ահա թե ինչ է տեղի ունեցել ամբողջ 30 տարիների ընթացքում դիվանագիտության հետ։ Հիմա եկեք այսօրվա վիճակը նախ հասկանանք, երբ որ մենք չունենք արտգործնախարար, չունենք արտգործնախարարի տեղակալներ եւ ունենք այսպիսի բարդագույն իրավիճակ։ Դուք ո՞նց եք գնահատում այսօրվա վիճակը, երբ որ Հայաստանի Հանրապետությունում արտգործնախարարություն ըստ էության չկա, պատասխանատու չկա այդ գերատեսչության գործունեության համար։ Առաջին հերթին ընտրությունների միջոցով պետք է վերականգնվի քաղաքական կայունությունը երկրում։ Տիկին Նազարյան, ընտրություններից հետո դա հունիսի 20-ից հետո։ Այո, հունիսի 20-ը շատ մոտ է։ Հաջորդ կիրակի է։ Այսօրվա մասին։ Հաջորդ կիրակի, հաջորդ կիրակի։ Մենք չունենք արտգործնախարարություն։ Մենք 3 էլ չունենք արտգործնախարարություն։ Մենք 3 արդեն չունենք։ Նորմալ է սա։ Ոչ, դա նորմալ չէ, բայց խնդիրը լուծվելու է
ընտրությունների միջոցով։ Տեսեք, ներողություն, դուք ասում եք պիտի պահանջեն Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, դեռ այն ժամանակ պիտի հրաժարական տային։ Այն ժամանակ, այո, այն ժամանակ ոչ արտգործնախարար, ոչ չգիտեմ, որևէ պաշտոնյա։ Դե ես եմ հարցնում, ինչու։ Ահա, հիմա ես ուզում եմ հասկանալ, բայց ինչու հիմա հրաժարական տվեցին։ Ինչու այն ժամանակ հրաժարական չտվեցին։ Տիկին Նազարյան, եկեք խոսենք մեր ժամանակների մասին, որովհետև շատ հետաքրքիր է, թե այն ժամանակ ինչու հրաժարական չեն տվել։ Ես ասում եմ, հիմա հրաժարական են տվել, մենք հարցրել ենք, հարցադրում ենք, արի, ասեք, այդ ինչ պետության հակասող շահեր են, աննախադեպ, անհուսալի վիճակա, երբ որ մենք ունենք այսպիսի կարևոր գերատեսչության պատասխանատու դեմքեր։ Դուք ընդունում եք, որ սա հարցնեք, թե ինչու հրաժարական տվեց, մենք պետք է իրավիճակը, իշխանությունը մեղք ունի այս վիճակի մեջ։ Եթե պարոն նախարարը, նախկին նախարարը հայտնի մեզ, թե այդ ինչ վերահաս աղետ էր ուզում կանխել իր հրաժարականով, ես կարողանամ պատասխանել այդ հարցին։ Ում նշանակածներ արտգործնախարարը։ Կապ չունի ում նշանակածներ։ Կապ չունի։ Իսկ որևէ կապ ունի այսօրվա վիճակը այս իշխանության հետ։ Մեր արտգործնախարարության այսօրվա վիճակը որևէ կապ իշխանության հետ ունի։ Ես գիտեք, զարմանում եմ, որ այսինքն միակ մեղավորը այս կառավարություններ եւ նույնիսկ Նիկոլը մենակ, եթե այդպես ասենք, որ կարողացավ 1 տարվա ընթացքում քանդել կուր բանակը եւ ճկուն քաղաքականությունը, այդ ինչպես դեռ ունեցավ, այդ ինչպես է հնարավոր խնդիր է։ Հիմա ես ուզում եմ հասկանալ ձեր վերաբերմունքը արտգործնախարարության այսօրվա վիճակին։ Ես ուզում եմ հասկանալ, հանրապետությունում, երբ որ այս վիճակն է, մեծ խնդիր ունենք, չափազանց մեծ խնդիր ունենք, կարևորում եք դիվանագիտությունը, բայց ունենք առանց նախարար եւ փոխնախարարի գերատեսչություն։ Այդ հարցը վերջնական լուծվելու է ընտրություններից հետո։ Իսկ այսօրվա դրությամբ ինչ վիճակ է, նորմալ է, որ այսպես է։ Այսօր կա պաշտոնակատար, ենթադրում եմ, եւ գործընթացները այնքանով որքանով հնարավոր է շարունակվում են։ Բոլոր հարցերը պետք է լուծվեն ընտրություններից հետո, այդպես է։ Ոչ մի արտարոց բան չկա։ Ես արտարոց չէ, իհարկե, առհասարակ մենք շատ արտարոց ժամանակներում ենք ապրում։ Առհասարակ շատ արտարոց ժամանակներում ենք ապրում։ Գիտեք, ամբողջ երբ որ ես ասում եմ, որ այն ժամանակ արտաքին գործերի նախարարները եւ գլխավոր штаբի պետերը պետք է հրաժարական տային անվտանգության խորհրդի նիստից հետո, ասելով, որ դրսում զիջում ենք, ներսում սրում, եւ սա ի վերջո պատերազմ է դառնալու մեր գլխին։ Հենց այդպես էլ եղավ։ Մեղքը անընդհատ ուրիշի վրա բարդելը ինչի նշան է։ Որովհետեւ գիտեք ինչ, 2018 թվականին այս գնացքը այլևս հնարավոր չէր կանգնեցնել։ Հնարավոր չէր հետ բերածը, հետ զիջածը հետ բերել, եւ հնարավոր չէր մեր ընկալումներում էլ դա չկար, որ կարելի է հանձնել ամեն ինչ առանց պայքարելու։ Այսինքն, երբ որ ասում են, մենք չենք պատրաստվել ոչ պատերազմի, ոչ խաղաղության, դրա համար են ասում։ Եվ գիտեք, ես ինչի եմ հանգում ի վերջո։ Ժողովրդավարության, հենց ժողովրդավարության, որովհետեւ չգիտեմ, արել են, չեն արել, իրանց իշխանությունը պահելու համար են արել, բայց ճշմարտությունը չեն ասել։ Ճշմարտությունը չի ասվել շատ պարզ ու հասարակ։ Իսկ ժողովրդավարությունը ճշմարտության ճշմարտախոսություն է ժողովրդի հետ։ Մի բան էլ ասեմ, անվտանգությունը մեր ընկալմամբ։ Ոչ միայն պրոֆեսիոնալ բանակն է, որը մենք ունենալու ենք, այլ նաև ժողովրդավարությունը։ Հիմա ես ուզում եմ այ հենց այդ նույն ժողովրդավարության շրջանակում, այո, դրա մասին կխոսենք, իսկապես մենք կխոսենք դրա մասին, բայց ես ուզում եմ այ հենց այդ նույն ժողովրդավարության շրջանակում ասենք, ինչ կա, ինչու արտգործնախարարը ասեց, որ վտանգավոր բաստատուղթ է, որին արտգործնախարարությունը չի մասնակցի, այնուամենայնիվ մնաց դա օդում։ Հիմա մենք ունենք կարիքը, հանրությունը ունի կարիքը հասկանալու, ինչի մասին էր խոսում։ Եվ պետք է ասել, ինչի դիմաց են պահվում գերիները, ինչի դիմաց է լինելու փոխանակումը։ Կարող եք այդ ժողովրդավարության շրջանակում այս հարցերի պատասխանը տալ։ Նախ ես ասացի, որ արտգործնախարարը ինքն է հայտարարել, հասկանալի է, բայց ինքը պետք է պատասխան տա։ Ի վերջո Տիկին Նազարյան, դուք ասում եք արտգործնախարարը ինքն է հայտարարել, ինքը պետք է պատասխան տա։ Հա, բայց մենք չի մանանք իր մտքում ինչ կա։ Ինքը պատասխան չտվեց եւ գնաց, դուք մնացիք պատասխանատու։ Ինչի մասին էր խոսում կառավարության ձեր նշանակած արտգործնախարարը, որը մասնակցել է։ Չեմ կարող ասել։ Իր մտքինը ես չեմ կարող ասել։ Ես ինքս եմ խնդրում նրան ակնկալում, որ նա պատասխանի այդ հարցերին։
չկա որևէ փաստաթուղթ, ուղղակի հասկանանք, չկա որևէ փաստաթուղթ, որը այնպիսի վտանգներ է պարունակում իր մեջ, ինչի մասին խոսում էր նախարարը։ Դուք գիտեք այդպիսի փաստաթուղթ կա թե չէ։ Ոչ, այդպիսի փաստաթուղթ գոյություն չունի, այ սահմանների հետ կապված հանձնաժողով ստեղծելու փաստաթուղթը հանրայնացվել է ամբողջական բովանդակությամբ եւ ձեզ հայտնի է բոլորին։ Ուրիշ փաստաթուղթ հավելված, լրացում, չգիտեմ, ուրիշ չկա, գոյություն չունի։ Լավ, իսկ ինչ որ շրջաններ մեր սահմանամերձ տարածքներից տրվելու է Ադրբեջանի։ Ոչ, դրա մասին ոչ մի խոսակցություն չի եղել եւ հիմա էլ չկա։ Այդ հանձնաժողովը, որը պետք է վերաբերեր սահմանների չգիտեմ գծման, այսպես ասած, ընդամենը, եթե այդ համաձայնությունը ձեռք բերվի երկրների միջև, աշխատանքային խումբ է, որը պետք է մշակի սկզբունքները, քննարկի, ինչն է ընդունելի, ինչն է անընդունելի, որ քարտեզների հիման վրա դա աշխատանքային խումբ է լինելու։ Լավ, իսկ Նիկոլ Փաշինյանի արած առաջարկը, որ հայելային անդրադարձով Ադրբեջանի ուժերը եւ Հայաստանի ուժերը հետ են գնում այն կետից, որը սև գծի, սև երթեղակայվում են դիտորդները։ Այո, այո, այո։ Հիմա այդ համապատասխան նույն չափով տարածությամբ հետ գնալու արդյունքում մենք չենք զիջում։ Ոչինչ չենք զիջում, որովհետեւ սահմանները չեն հստակեցվում։ Դրանից հետո պարզապես լարվածությունը թուլանում է դիտորդներն էլ որպես։ Իսկ դա երբ է լինելու։ Դա երբ որ հնարավոր լինի հասնել համաձայնության։ Դա մի առաջարկ է, որը հնչեցրել է վարչապետը խնդիրը լուծելու ուղղությամբ։ Տիկին Նազարյան, իշխանությունը ունի ինչ որ հարցերի պատասխաններ, շատ կարևոր հարցերի պատասխաններ։ Երբ է Ադրբեջանի զորքը դուրս գալու Հայաստանի սահմանից։ Երբ է սահմանամերձ գյուղերում գյուղացին հանգիստ կարողանալու հողը մշակել։ Երբ են գերիները վերադառնալու։ Այս հարցերի պատասխանը չունենք, ես ճիշտ հասկացա։ Այս հարցերի պատասխանները ոչ մեկ չունի, բայց այս հարցերի մասին մենք մտածում ենք, մենք չենք կարող նշել ժամկետներ, մենք մտածում ենք ինչպես անել, որ դա հնարավոր լինի, դա է իշխանության կառավարող ուժի պարտավորությունը, գտնել լուծումներ, մտածել, առաջարկներ անել։ Բա գործնական քայլեր ով պիտի անեն։ Դրա քաղաքականության մեջ դրանք գործնական քայլեր են։ Արդյունք չտվող գործնական քայլեր, այդպես լինում է։ Ուրեմն դրանք մի քայլանոց գործողություններ չեն, այլ մի քանի քայլանոց, եւ պետք է շարունակել մեր ջանքերը։ Իսկ իսկապես այս պահի դրությամբ չունի, չգիտի ինչ անել, դրա համար ոչինչ չի անում։ Նորմալ է, երբ որ մեր սահմանին ադրբեջանցիներ են, մեր երկրում նախընտրական քարոզարշավ է գնում։ Նախընտրական օրակարգը առաջ եկավ շատ ավելի վաղ, քան այդ ներխուժումը։ Եվ դա հանրային պահանջ էր նաև, նախընտրական օրակարգը, եւ դա նաև ճգնաժամը, քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելու ճանապարհ էր, որը մենք էինք նաև առաջարկում։ Դուք տեսնում եք, որ այս ընտրություններով հանգուցալուծում լինելու է։ Այո, լինելու է։ Իսկ կանխատեսումները, որ շատ հնարավոր է քաղաքացիական պատերազմ լինի։ Չլինելու քաղաքացիական պատերազմ, իհարկե չլինելու։ Ինչից է դուք այդքան վստահ։ Այնքան լարվածությունը մեծ է, Տիկին Նազարյան։ Եթե միջև ես շատ ուրախ եմ, մենք բոլորը շատ ուրախ կլինենք, որ չլինի քաղաքացիական որևէ բախում, բայց այդ ձեր ինքնավստահությունով կիսվեք, որտեղից է այդ լավատեսությունը։ Նախ ընտրական գործընթացը իր բնույթով պարակտիչ գործընթաց է, այսինքն այս ամբողջ նախընտրական փուլը, երբ որ մարդիկ իրար բաժանող հայտարարություններ են անում, բայց միևնույն ժամանակ այս գործընթացը ի վերջո համաձայնության հասնելու գործընթաց է, երբ որ մենք բոլորս կիմանանք, թե ով ինչ կարծիք ունի, եւ դա կարտահայտվի ընտրությունների արձանագրությամբ, մենք դա կընդունենք իգիտություն։ Գիտեք, ինչու եմ համոզված, որ քաղաքացիական բախումներ չեն լինի։ Որովհետև Հայաստանում ժողովրդավարությունը արդեն հաղթել է։ Պատերազմից հետո Հայաստանում սկսվեց պատերազմ ժողովրդավարության դեմ։
Տիկին Նազարյան, ներողություն, այն 17 պլյուս հանրական որ հեղափոխության ես հիմա բացատրում եմ 17 ժողովրդավարությունը կոպիտ ասած վարի գնաց ոչ բացարձակ ես հիմա կապացուցեմ հակառակը 17 պլյուսի ներքո հավաքված մարդիկ ուժերը իրենք առավելապես ես կարծում եմ ոչ թե իրանց դուրս էր հանել փողոց էր հանել զայրույթը առ պատերազմը եւ աղետը որ եղավ այլ նրանք թիրախավորել էին ժողովրդավարությունը իրենց արածը հարցակում է ժողովրդավարության դեմ եւ այն որ քաղաքական կարիերայի վերջին շնչում Վազգեն Մանուկյանը կոչեր էր անում որ պետք է զորով իշխանություն վերցնել շենքեր գրավել եւ գնդակահարության դեմա ներկայացումներ էին լինում եւ որևէ կրակոց չհնչեց այլ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավի ժամանակ ինչ էր ասում Որևէ կրակոց չհնչեց դա վկայում է այն մասին Վենդետա է լինում Դա ես դրան եմ կանդրադառնամ Ես շատ տգեղ անվայել արտահայտությունը որ չենք ուզում եթերում ասել Դա ժողովրդավարություն է Այն որ ոչ մի կրակոց չհնչեց վկայում է այն մասին որ մարդիկ չեն գնա երբեք դրան եւ չեն ների նրան ով դա կանի Եվ առհասարակ գիտեք հեղափոխության ընթացքում ազատագրվեցին շատ կարևոր համակարգեր, տնտեսական, կրթական, անգամ լրատվական, ընտրական։ Այդ համակարգերը ազատագրված են, զավթված էին նախկինում եւ հիմա ազատագրված են, եւ հիմա մի կարևոր բանել ասեմ, նոյեմբերի 9-ից 10-ի այդ որոշումից հետո, երբ մենք ապրում էինք այդ ցավը, քաղաքացիական բախումներ չեղան, որովհետև հենց այդ ազատագրական իրավիճակներ նկատի ունեմ, եթե լիներ այնպիսի իրավիճակ, որ կրթական, տնտեսական, դատական, ընտրական համակարգերը զավթված լինեին եւ դրան էլ մի հատ գումար վեր պատերազմի աղետը, Հայաստան չէր լինի։ Մարդիկ ուղղակի սկսենք նրանից, որ նոյեմբերի 9-ից հետո երբ մեզ թվում էր դա ամենավատ վիճակն է, որ մեզ հետ կարող էր լինել, Անցան ամիսներ ու մենք հասկացանք, որ չէ, վատից վատն էլ կա։ Ու հիմա մենք շատ ավելի վատ վիճակում ենք, քան նոյեմբերի 9-ին։ Բայց ես այնուամենայնիվ ուզում եմ հասկանալ, երբ որ Ռոբերտ Քոչարյանը հրավիրում է դուելի, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է «Մեյդը կփռեմ», երբ որ ասում է «Վենդետաներ են լինելու», երբ որ իսկապես չեմ կարողանա այդ նախադասությունը ասել, բայց դուք կարծում եմ հետևելով ձեր կուսակցության ղեկավարի գործունեությանը պիտի դրվագն էլ տեսած լինեք համացանցում։ Դուք ուզում եք ասել, որ սա նորմալ է։ Դուք երբևէ այսպիսի բան տեսել եք մեր նախընտրական քարոզարշավներում։ Այս որակի, այսքան տեսել եք այսպիսի բան։ 7 ամիս շարունակ։ Տիկին Նազարյան, դուք տեսել եք այսպիսի բան երբևէ։ Իսկ ես ասում եմ, 7 ամիս շարունակ, այո, ես տեսել եմ։ Դա, որ անում էին մեր հանդեպ։ 7 ամիս շարունակ ես դա տեսել եմ։ Տիկին Նազարյան, երբ որ վարչապետի կենդանուն ասում է «Մեյդը կփռեմ եւ վենդետա կանեմ» եւ դա ասում էին մեր նկատմամբ։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ես կարող եմ անհանգստանալ, որ Նիկոլ Փաշինյանը գուցե իսկապես ուզենա ինչ որ մեկի «Մեյդը փռել»։ Թե դա ուղղակի բարեր են ասված։ Դուք սա ասեք, որ մենք կողմնորոշ ենք։ Նիկոլ Փաշինյանը երբ է քաղաքացիական, դա անհեթեթություն է, եթե կառավարող ուզի ներկայացուցիչ քաղաքացիական պատերազմական բախումներ հրահարի։ Ես ասում եմ, որ այդ ամենը ես լսել եմ, մենք լսել ենք 7 ամիսների, 7 ամիս շարունակ։ Դա այն ինչ որ անում էին մեր հանդեպ, ուղղակի բարոյականությունից զուրկ է։ Գիշատիչների պես էին հարցակվել մեր վրա, եւ գիտեք, ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք հիմա, եւ մենք գլխիկոր ամեն անարգանք տանում էինք, որովհետեւ մենք էլ էինք ցավի մեջ, եւ հիմա ես կարծում եմ, մենք պարտավոր ենք ամեն ինչ ասել, ամեն ինչ բացատրել եւ պաշտպանել մեզ։ Մեր ընտանիքներին, մեր աջակիցներին եւ թիմակիցներին ու հատկապես աջակիցներին, որոնք այս ամիսներին ասում էին ժեփ եւ բոմժ։ Տիկին Նազարյան, ասել վենդետա ենք անելու, պարտավոր ենք։ Ասել մեյդ ենք փրելու, պարտավոր ենք։ Ասել, չգիտեմ ինչ է, պարտավոր ենք։ Քաղաքական, քաղաքացիական իրավական։ Դուք դա քաղաքացիական իրավական եք ասում, բայց այն ճանապարհին հանդիպած գյուղացիների հետ բոլորովին այլ բառապաշար էր։ Դա հիշում եք ինչ ասվեց, դա ինչ էր։ Դա քաղաքացիական իրավական էր։ Ասվել է, որ ֆիզիկական անձեռնմխելությունը։ Չի, չի վերաբերում դա։ Ին որ ասեցին, որ գալիս են, որ Ռոբերտ Քոչարյանի չքվեարկելու համար գյուղացունը ով է այդպես ասել դուք չեք տեսել այդ վիդեոն տիկին Նազարյան 3
Երեք չեք տեսել, ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը հորդորելով կամերան անջատել, կամերան չանջատվեց եւ մենք տեսանք են ինչ որ տեսանք։ Ես չեմ տեսել այդ դրվագը, չգիտեմ ինչի մասին եք խոսում, չեմ կարող մեկնաբանել։ Այսինքն դուք այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, ես նայել եմ բոլոր հանրային ելույթները։ Դա հանրային հանդիպումն էր, դա ճանապարհին, գյուղացիների հետ հանդիպման ժամանակ ասված վենդետա ասվածը։ Գիտեք, եթե դա լսելի լիներ, եթե դա վերաբերել ֆիզիկական անձնակազմությանը, իսկ մեդը փռելը, ես չգիտեմ դա ինչ է նշանակում կներեմ։ Ինչու՞ չեք հետևում Նիկոլ Փաշինյանի։ Հետևում, բայց այդ բարակապակցությունը ինձ ծանոթ չէ։ Մեդը փռելը ես ենթադրում եմ մարմինը գետնին փռել, օրինակ։ Դա նորմալ է։ Այդ ձևակերպումը քարոզարշավի ժամանակ վարչապետի պաշտոնակատարի շուրթերից նորմալ է այդպիսի նախադասությունը։ Դե շատ կոշտ ընտրապայքար է տեղի ունենում, այո։ Դա ի պատասխան, դա ի պատասխան է ասել։ Ես ձեր ասածից կարող եմ հասկանալ, որ դա թույլատրելի է եւ ես կարծում եմ, որ մենք պարտավոր ենք պաշտպանել մեզ, վարչապետը պարտավոր է պաշտպանել իրեն, իր ընտանիքին, թիմակիցներին եւ հատկապես աջակիցներին եւ ընտրողներին, որոնք այս ամիսներին իրենց զգացել են անպաշտպան այդ գիշատիչների պատճառով։ Ինձ թվում է հիմա ընտրող ամենաանպաշտպան վիճակում է, երբ որ տեսնում եմ ովքեր են ընտրապայքարում եւ ինչպես է գնում քարոզարշավը։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ ընտրողը շատ ավելի պաշտպանված է զգում, երբ տեսնում է, որ մենք իզորու ենք մեզ պաշտպանել խոսքով, ֆիզիկապես, օրենքով եւ դատարանով։ Տիկին Նազարյան, ինչ կանի քաղաքացիական պայմանագիրը, եթե չհավաքի այն ասած 60%-ը, որը երբեմն 70% է դառնում, կամ չկարողանա կայուն մեծամասնություն ձևավորել։ Կընդունի գիտություն, ինչպես եւ ասել ենք։ Եվ ասեն կդառնակ, բայց քարոզարշավի ժամանակ ուրիշ բան է ասվում։ Քարոզարշավի ժամանակ դա նույնիսկ չի քննարկվում։ Խոսում են 60-70-ի մասին։ Մենք խոսում հաղթանակի մասին։ Մենք համոզված ենք, որ քաղաքացիները մեզ կաջակցեն եւ կտան իրենց ձայնը մեզ։ Դե հիմա ասեք, թե ինչի համար պիտի աջակցեն Տիկին Նազարյան։ Որովհետեւ ես կարող եմ ասել, թե ինչի համար կարելի է չաջակցել։ Կարելի է շատ բաների համար նաեւ չաջակցել։ Բայց պատճառները աջակցելու նաև հիմնավորեն մենք 2019 թվականին ապացուցեցինք, որ կարողանում ենք արդյունավետ կառավարում կազմակերպել։ Եվ դրա մասին են խոսում ցուցանիշները։ Ես ուզում եմ առհասարակ մեր հեղափոխությունից հետո մի քանի անտեսանելի ձեռքբերման մասին խոսել, որովհետև տեսանելիների մասին դու կարող ես կարդալ մեր նախընտրական ծրագրում։ Ախր տեսանելի կորուստները այնքան ցավոտում մեծ են, որ անտեսանելի ձեռքբերումները այնքան անկարևոր են դառնում այս համատեքստում։ Ես հիմա կասեմ, դու կհամոզվեք, որ շատ կարևոր է։ Ժողովրդի սուբյեկտայնացումը կարևոր չէ, որ ժողովուրդը զգա։ Ինչի՞ անվտանգության կորուստը, ո՞րն է ավելի կարևոր։ Ժողովուրդը, եթե կա, բոլոր հարցերը լուծվելու են, եթե կա ժողովուրդը, իսկ մեզ համար ժողովուրդ կա։ Երբ որ մենք ասում ենք կա ապագա, մենք հավատում ենք այդ ապագային, որովհետև հավատում, որովհետև ժողովուրդ կա։ Դուք ասած ես երևի դժվար է իսկապես։ Իսկ ասեմ, ահա, իհարկե։ Հա, շատ հետաքրքիր է, որ անհասկանալի է այս բացատրությունը։ Անհասկանալի է իրականության մեջ խոսել փոքրիկ ձերբերումներից, աներևույթ։ Դա փոքրիկ ձերբերում չէ։ Այն որ ժողովուրդը սուբյեկտ է իրեն զգում, ահա, եւ մասնակցելով ընտրություններին հավատում է, որ իր ձայնը կհասնի եւ նա որոշում կայացնող է, որ նա այս երկրի տերն է, դա շատ կարևոր է, դա հիմնակարային է։ Սահմանամերձ գյուղում, որից մի քանի մետր են կողմ կանգնած ադրբեջանցին, այդ ժողովուրդը մտածում է, որ ինքը պետություն չունի։ Ոչ, նախ պետությունը հենց ժողովուրդն է։ Պետությունը հենց ժողովուրդն է։ Այնպես չի, որ կա պետություն եւ կա ժողովուրդ։ Դա նույն բանն է։ Եվ եթե ժողովուրդը ինքն իրեն հավատում է, ուրեմն կա պետություն եւ կա ապագա։ Գիտեք, հիմա շատ քաղաքական գործիչներ նույնիսկ պաշտոնյաներ են։ Հիշում եք, ասում էին, եկեք ստեղծենք ժամանակավոր կառավարություն, պրոֆեսիոնալների կառավարություն, այսինքն մի կողմ թողենք ժողովրդին, ժողովրդի ընտրածին եւ ստեղծենք հարուստների, չգիտեմ, խելոքների, պրոֆեսիոնալների կառավարություն։ Ժողովուրդը այսօր երկրում իրեն անվտանգ չի զգում։ Բոլոր հարցերը պետք է հերթով լուծվեն։ Այո, անվտանգ չի։ Դուք հենց դեռ որ հարցեր եք առաջ բերում։ Խաղաղ չի երկրում, խաղաղ չի երկրի ներսում, խաղաղ չի երկրի սահմաններին, բայց բոլոր հարցերը պետք է լուծվեն, բայց այո, կա, որովհետև կա ժողովուրդ։ Կա ժողովուրդ, որը հավատում է իր ապագային։ Որը նույնիսկ հիասթափված է, հուսալքված է, որը չի պատերազմի վաղվա օրը։ Կարա լինի, եւ հուսահատված, եւ հուսալքված, եւ անհանգիստ։
Բայց կարևորը, որ մենք հավատում ենք, որ դա, որ բոլոր հարցերը հնարավոր է լուծել խաղաղ ճանապարհով եւ միասին։ Հաջորդ ձեռքբերման մասին էլ եմ անկեղծ ուզում խոսել։ Ազատությունը։ Ներողություն, առաջինը որն էր։ Ժողովրդի սուբյեկտայնացումը։ Այսինքն ի՞նչ է նշանակում ժողովրդի սուբյեկտը։ Ի՞նչ է նշանակում ժողովրդի սուբյեկտայնացումը։ Այն որ նախկինում ժողովուրդը չէր ընտրում, չէր կամ գնում էր ընտրատեղամասեր եւ նրա ձայնը չէր արձանագրվում, նա չէր մասնակցում որոշումների կայացմանը ընտրատեղամասերում եւ ժողովուրդ չկար, իրանից անջատ էին փորձում որոշումներ կայացնել։ Նիկոլ Փաշինյանը ասում էր ոչ մի Ղարաբաղի հարց առանց ձեր հետ քվեարկելու, քննարկելու չի լինի։ Գնաց ստորագրեց մի փաստաթուղթ, որի մասին չգիտեմ։ Որ պայմաններում։ Պատերազմի պայմանները։ Դուք ժողովուրդի մասին։ Պետք է գար խորհրդարան, պետք է գնար հրապարակ եւ ասեր, որ գիտեք, դուք ասում եք ժողովուրդը դարձավ որոշող։ Ամենակարևոր իր համար ամենաճակատագրական հարցում ժողովուրդը բոլորովին էլ որոշող չէր։ Էլ որտեղ է իր որոշումը լինել, որոշողը դերը կատարումը լինելու։ Որտեղ է, ինչի մասին է խոսքը, Տիկին Նազարյան։ Ժողովուրդը որևէ Փաշինյանը սեպտեմբերի 27-ին եկավ ազգային ժողով։ Ասաց, որ ես կարող եմ կանգնեցնել այս պատերազմը եւ ասաց դրա գինը։ Եւ ասաց դրա գինը։ Եւ ասաց դրա գինը։ Չի խոսվել դրա մասին։ Գիտեք, այդ փաստաթղթի մասին խորհրդարանում էլ չի խոսվել։ Հրապարակներում էլ չի խոսվել։ Դա մարտադրված, դա պարտադրված փաստաթուղթ էր։ Դա մարտադրված փաստաթուղթ էր։ Հնարավոր չէր այդ փաստաթուղթը վերցնել, գալ հրապարակ եւ ասել, գիտեք, մենք այսպիսի դրության մեջ ենք։ Ժողովուրդը պետք է ասեր, չէ, գնանք շարունակենք պատերազմը, որը հնարավոր չէ։ Էլի ունենանք մարտադրված փաստաթղթեր, որտեղ ժողովրդի սուբյեկտայնությունը որևէ դեր չի ունենա։ Որպեսզի նման իրավիճակներում մենք չհայտնվենք, մենք բոլորս, մենք նաեւ։ Մենք պետք է կանխատեսենք մեր խնդիրները եւ գնանք այդ խնդիրները լուծելու ճանապարհով։ Հիմա կանխատեսեք, դա շատ կարեւոր բան է մեզ համար, շատ անհրաժեշտ։ Կանխատեսեք, թե երբ է մեր սահմանը դառնալու անվտանգ։ Կանխատեսեք, թե երբ է ադրբեջանցին դուրս գալու մեր սահմաններից։ Այս երկու հարցը եւ երբ են գերիները վերադարձում։ Կանխատեսեք ամենակարևոր, ամենաառանցքային եւ անհանգստացնող հարցերը, որպեսզի մենք մտածենք, որ այս իշխանության հետ ապագա կա։ Կանխատեսեք, մոտավոր գոնե։ Մենք կանխատեսում ենք, որ ընտրություններից հետո կհաստատվի քաղաքական կայունություն։ Խորհրդարանը եւ կառավարությունը կանցնեն լիարժեք ամբողջական ծավալով իրենց պարտականությունների կատարմանը։ Հաջորդ հարցով պետք է լուծվեն սահմանին լարվածության խնդիրները եւ գերիների վերադարձման հարցը։ Եվ այդպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը շատ բաց խոսում է մեր խնդիրների մասին։ Ոչ մեկ չի ասում, որ մենք լավ նորություններ ունենք, բայց ոչ մեկ էլ չի թաքցնում, որ մենք խնդիրներ ունենք։ Դուք տեսնում եք, որ նա շատ բաց խոսում է ապաշրջափակման անհրաժեշտության մասին։ Դուք տեսնում եք, որ նա շատ բաց խոսում է սահմանների, սահմանազատման կարևորության մասին։ Բոլորը խոսում են, իշխանությունից խնդիրների լուծում են ակնկալում։ Չէ, նաև խնդիրները պետք է արձանագրել եւ ոչ թե ծածկել, թաքցնել այդ խնդիրները։ Եվ հետո նաև ստանալով մանդատ այդ խնդիրները լուծելու համար առաջ անցնել։ Ես ինչի եմ կարևորում ժողովրդավարությունը, որովհետև ժողովրդավարությունը ճշմարտախոսություն է ժողովրդի հետ։ Մենք պիտի մարդկանց ասենք, որ մենք ունենք այդպիսի խնդիրներ։ Եվ ամենակարևոր բանին դուք չխոսեցիք ժողովրդի հետ։ Ուրեմն այդ փաստաթղթի քննարկման ժամանակ։ Բայց իհարկե։ Ես չեմ անկեղծորեն չեմ պատկերացնում, ինչպես կարող են այդ փաստաթուղթը վերցնել եւ ասել։ Ինչ Նազարյան, մենք հիմա էլ չգիտենք մեզ։ Եթե խորհրդարանում, եթե խորհրդարանում մենք հիմա էլ չգիտենք, հետ ուղարկենք այդ փաստաթուղթը, ասենք գնա եւ Տիկին Նազարյան, ուրեմն թող պատերազմը շարունակվի, Ղարաբաղի հարցը առանց ձեզ որևէ ձեւ չի լուծվի։ Սեպտեմբերի 27-ին որևէ լուծում Ղարաբաղի առանց ձեզ չի լինի։ Ասած, ես կարող եմ կանգնեցնել պատերազմը 27-ի մասին չի խոսքը։ Դա բայց սկսեց։ Լավ, Տիկին Նազարյան, ոչ մեկ ձայն չհանեց։ Վարչապետը ասաց, որ կարող է կանգնեցնել եւ ասաց նաեւ գինը դրա։ Ոչ մի քաղաքական ուժ, խորհրդանական եւ արտախորհրդանական, ոչ մի հասարակական կազմակերպություն, ոչ մի հոգի չասաց, որ կանգնեցրու։ Այս իշխանությունը, որը այդքան մեծ քվեր է ստացել ժողովրդից, ինչու՞ չկարողացավ ինքնուրույն։ Որովհետև դա մի հարց է, որը չես կարող ինքնուրույն կայացնել։ Բայց այդքան մեծ քվեր է ստացել, այդ քվերն է ամբողջ ընթացքում ասում եք, մենք ժողովրդի 70%-ն ենք ստացել, բայց այդ քվերն օգտագործեի։ Շատ լավ, եթե այդ գնով հնարավոր լիներ կանգնեցնել պատերազմը, ապա քաղաքացիական պատերազմ կսկսեր։ Լավ, էլի գնացին քաղաքացիական պատերազմին, երբ որ պետք է քաղաքացիական պատերազմի հերանեկարով զգուշացնել, վախեցնել,
Դա հնարավոր է։ Ես անկեղծ այդպես եմ կարծում։ Լավ, տիկին Նազարյան։ Գիտեք, երբ որ այդ օրը համարչապետը ասաց, ես 7 ամիս շարունակ մտածել եմ, գուցե պետք էր, որ ես այդ հուսահատքայլը աներ ու ես ասեի, որ կանգնեցնենք, բայց ազգային ժողովում կային պատգամավորներ, որոնց եղբայրները եւ ամուսինները արդեն ռազմաճակատում էին։ Եվ եթե իրանց մոտ առհասարակ մեզ մոտ չկար ընկալումը, որ կարելի է ինչ որ բան հանձնել առանց պայքարի, այսինքն մենք գիտենք, որ պետք է հանձնել, ուղղակի պայքարում ենք, այդպես է։ Ոչ, որ ինչի՞ ուղղակի մենք բան ենք անում, հա, պայքարի ձևը ընտրել ենք հանձնելու ճանապարհ որպես։ Ես նկատի ունեմ, որ չէին հնարավոր, թղթով հնարավոր չէ հանձնել, պետք է պայքարել։ Լավ, լավ, տիկին Նազարյան։ Ես ուզում եմ խոսել քաղաքացիական պայմանագրի ընտրական ցուցակի մասին, բայց մինչև դա ավելի սկսեմ իմ քայլը խմբակցությունից, որը պատերազմից հետո թվում էր, թե հիմա պիտի պառակտվի, թվում էր, թե պետք է խմբակցությունից մարդիկ դուրս գան, թվում էր, թե խմբակցության, չգիտեմ, կազմալուծմամբ հնարավոր է իշխանություն փոխել երկրում, ինչ է այդ պահին շատ կարևոր էր թվում, ինչպես որ հիմա է շատ կարևոր թվում։ Իմ քայլը խմբակցությունը չպառակտվեց։ Այսպես թեմաներ էին քննարկվում, չգիտեմ, ինչ որ բաներ են խոստացել, դրա համար չեն գնում, վախենում են իրենց ճակատագրի համար, դրա համար չեն գնում։ Ինչի շնորհիվ դուք չեք մտածում, որ խմբակցությունում անկաշառ մարդիկ են եւ մնացել են խմբակցությունում քաղաքական կայունության համար։ Դուք ձեր խոսքում ասացիք ես ուզում եմ հասկանալ, ինչի այ եթե խմբակցությունը փլվեր, այ եթե խմբակցությունը փլվեր, ապա իշխանությունը կփոխվեր։ Ում իշխանությունը, ժողովրդի իշխանությունը։ Դուք նորից դուք ձեր խոսքում Տիկին Նազարյան, դուք ժողովրդի իշխանությունը չկարողացաք ծառայեցնել ժողովրդին, սա փաստ է։ Դուք ժողովրդի իշխանությունը վերցրեցիք, 70%-ը անընդհատ նշեցիք, որ մենք ժողովրդի իշխանություն ենք, երբ որ պահը եկավ այդ 70%-ով որոշում կայացնելու, չկարողացա։ Ինչի՞ խոսքը, որ որոշման մասին է խոսքը։ Հարավի հարցը, Արցախի հարցը, երբ որ ունեիք 70%, եւ պետք է որոշում կայացնեք։ Այսինքն 70%-ով մենք պետք է որոշեինք Ղարաբաղի հարցը։ Տիկին Նազարյան, այդ 70%-ը ձեզ երբ պետք է եկավ ի վերջո, դա ասեք, միայն խորհրդարան մտնելու համար։ Ոչ, մենք բազմաթիվ հարցեր ենք լուծել խորհրդարանում եւ կառավարությունում։ Հիմա ասեք, ինչի շնորհիվ չպառակտվեց խմբակցությունը։ Որովհետեւ անկաշառ մարդիկ են խմբակցությունում, դրա համար էլ չպառակտվեց, որովհետեւ հնարավոր չեղավ խմբակցության անդամներին գնել, վախեցնել։ Այն գրում էր, թե ինչ որ գումարներ են շրջանառվում, առաջարկվել ու դրա դիմաց են մնացել, դա էլ գրվեց։ Ո՞վ է իրենց տվել, որ մնան։ Ում ամենաշատը ձեռնտու խմբակցության պահպանումը։ Այսինքն Փաշինյանի։ Գուցե, ինչի մասն է խոսքը։ Դե ես էս հրապարակումների եմ ասում։ Բացարձակ սուտ է, բացարձակ։ Ուրեմն մարդիկ մնացել են, որովհետև պարկեշտ մարդիկ են, ազնիվ մարդիկ են, եւ հասկացել են, որ իրենց մնալով է երկրում պահպանվելու կայունություն։ Ի վերջո մենք չենք ասում, որ մնում ենք ու մնում ենք։ Մենք ասում ենք, եկեք ընտրություններ անենք։ Եկեք հանգուցալուծենք քաղաքական գնաժամ ընտրությունների միջոցով։ Մեզ ասում էին, չէ, մենք ընտրություններ չենք ուզում, մենք ուզում ենք շրջանցել ժողովրդին եւ պատերազմը օգտագործենք որպես պլատֆորմ, ցատկատախտակ իշխանության հասնելու համար, դա էին ասում։ Մենք ասում ենք, հնարավոր համարում եք դուք այս ընտրություններում, սովորաբար մենք գիտենք ընտրությունները առաջին հերթին ամենամեծ չափով իշխանությունն է կեղծում, հնարավորությունը, այդ ռեսուրսները իշխանությունը ունի։ Կեղծել ասացնել, չգիտեմ, վարչական լծակիր առելն է, էլի տարբեր ճանապարհներ կան, գիտեք ինձանից, լավ հաստատ։ Դուք հնարավոր համարում եք իշխանությունը այս ընտրություններում այդպիսի քայլերի դիմի, թե հնարավոր չի։ Բացառում եմ։ Բացառում եք, որ բացառում եմ, որ իշխանությունը, կառավարող ուժը որևէ անօրինական քայլ կանի ընտրությունները։ Վարչական ռեսուրս կկիրառի։ Վարչական ռեսուրս ընտրակաշառը բացառված է, այսինքն իսկ այնքան անիմաստ։ Եվ այս պայմաններում, այդ ճանապարհով ընտրության գնալու դեպքում կարծում եք քաղաքացիական պայմանագիրը ինչքան ձայն կհավաքի։ Ես հույսով եմ, մենք ակնկալում ենք, մենք խնդրում ենք, դիմում ենք քաղաքացիներին կոչով մեզ տալ 60% ձայն, ավելի կամ։ Այդ 70%-ից ինչի՞ նվազեց, ինչի՞ հաշվի նվազեց։ Ես չեմ լսել 70, վարչապետը հայտարարել է հավաքել նախորդ ընտրություններում 72։ Այ դա եմ ասում, 72-ից 60-ը ինչի պատճառով նվազեց, Տիկին Նազարյան։ Մենք ասում ենք առնվազն, մենք չենք ասում, որ 60-ով 70%, ինչու՞ եք զիջում ձեր 72%-ից։ Գուցե որովհետև նշում ենք առնվազն։
Առնվազն, բայց կարող է եւ 72-ը։ Դա քաղաքացին պետք է որոշի։ Եվ բացառում եք, որ ինչ-որ բաներ այնպես չեք արել, որ դրա արդյունքում կարող էր նախորդ 72-ը։ Չեմ բացառում, կարծում եմ, որ կարող է ինչ-որ բան այնպես չենք արել, գուցե շատ բաներ, գուցե շատ ճակատագրական բաներ, որ քաղաքացին այլևս չուզի մեզ ընտրել։ Եվ իր ձայնը տալ այլ ընդդիմությանը։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ վերջին նիստի ընթացքում խորհրդարանում ձեր եւ Թագուհի Թոմասյանի միջև տեղի ունեցած այդ միջադեպին։ Գիտեք, երբ այդ միջադեպը եղավ, ես տեսա, ես խորհրդարանում երկար տարիներ լուսաբանել եմ խորհրդարանի աշխատանքը։ Ես հիշեցի մի կադր, երբ որ Հերմինե Նաղդալյանն էր ազգային ժողովի փոխնախագահը, եւ Էլինիստի ժամանակ Հերմինե Նաղդալյանը նիստի համար շատ անսովոր մի շարժում արեց։ Օթային համբույր ուղարկեց դահլիճում նստած չգիտեմ ու։ Այն ժամանակ մեզ թվում էր, որ սա ամենաանթույլատրելի բանն է ազգային ժողովի նախագահությունից անձնական էմոցիաներ արտահայտելը։ Բայց մենք հիմա տեսանք, նա գոնե բաց դրական ինչ-որ էմոցիա էր։ Հիմա մենք այստեղ բոլորովին այլ բան ենք տեսնում, այդ իդիոտը, որ ասա, իդիոտ կան, որ ասացիք։ Ինչ է ստիպեց, որ չկարողացաք, չգիտեմ, զսպել ձեզ։ Առհասարակ ես հակված չեմ եթերը, որը հանրային տարածք եւ ժամանակ է, լցնել ոչ կարևոր եւ ոչ արժեքավոր խոսքով եւ մտքով։ Ես եթե հետևել եք իմ գործունեությանը, ես բոլորովին դրա կողմնակիցը չեմ։ Գիտեք, խմբակցությունը արդեն վաղուց հասկացել է, որ Թագուհի Թովմասյանը եկել էր մեր ցուցակով բացառապես իր անձնական շահերը սպասարկելու համար։ Չի եղել մի օր, երբ ինքը ծառայել է ընդհանուր թիմի նպատակներին, ընդհանուր խնդիրների լուծմանը, բացակայել է նիստերից, քվեարկություններին չի մասնակցել, դեմ է քվեարկել, ինֆորմացիա է արտահոսքի արել։ Ո՞վ էր առաջարկել Թագուհին ձեր ցուցակը։ Սխալմամբ։ Հա, ինչևէ։ Եվ սուտ վարկաբեկող տեղեկությունները մեզ մասին իր թերթերում գրել։ Բայց դա այդ մեր ներքին խնդիրն է, մեր զգացածը մենք միշտ մի կողմ ենք դնում։ Ազգային ժողովի ամբիոնից նա ասում է, պետությունը ուղերձ է հղում մարդկանց, որ նրանք վերածվելու են պարկերի մեջ դիակների, ինչ որ սենյակում գցած։ Նրա համար միևնույն է, որ իր անճոռնի եւ թունավոր խոսքով ուղակի ցավ է պատճառում մարդկանց, ընդ որում խորհրդարանում կան պատգամավոր, որի եղբոր որդին է զոհվել։ Իր համար միևնույն է, այդ ցավը այնքան համընդհանուր է։ Հա, ուզում եմ ասել, գործը խորհրդարանում թե դրսում կանգնած, չգիտեմ, որևէ մեկը։ Ուզում եմ ասել, այդ ցավը նաև մերն է։ Մենք էլ ենք դա զգացել։ Եվ ահա, եւ այն դառնությունը եւ զայրույթը, որ ես զգացի այդ ընթացքում, հա, չկարողացա ինձ զսպել։ Դա դառնությունից ու զայրույթից էր։ Որովհետև ամեն իր քաղաքական նպատակի համար ամեն ինչ կարող է ասել եւ հրապարակել։ Եվ ինձ սպառնում է, ասում է, փոշմանելու ես։ Ու ես գիտեմ դա ինչ է տեղի ունենալու, ու արդեն տեղի ունենում։ Ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենալու այն, որ Հայաստանում դեղին եւ կեղտոտ մամուլի Թագուհին, ավտիշ Թագուհիներից մեկը, էլի կա։ Դուք հիմա արդեն էլի փորձում եք այդ շարքով ամեն ահ ամեն ահ թափելու է ինքը խին։ Բայց գուցե ավելի ճիշտ կլիներ ասել, որ չգիտեմ, ճիշտ չէ, սա պահվածքին պաշտոնին վայել չէ։ Ներողություն պետք է խնդրեմ հանրությունից։ Դե դա է, հանրությունից, ոչ, բայց դա չի կարելի ոնց որ դիտել։ Որ նա եւ իր պեսները հայտնվել են խորհրդարանում մեր պատճառով։ Եվ ոչ թե իդիոտ կայի համար։ Ես չեմ զգում, որ ուզում եմ ներողություն խնդրել։ Ես չեմ ուզում, որ դուք հիմա ներողություն խնդրեք։ Ես ուզում եմ ուղղակի հասկանալ, չնայած այնքան բանա փոխվել մեր իրականության մեջ, այսինքն նորմալ է ազգային ժողովի ամբիոնից։ Չէ, նորմալ չէ, ես ասացի, որ ես դա նորմալ չեմ համարում։ Բայց ազգային ժողովում այնքան ավելի բացատրեցի բաներ են եղել, որ ես բացատրեցի այն իրավիճակը, որում ես ինքս հայտնվել եմ, եթե ես եւ հնարավորություն ունեմ, եթե ես չվարեինիս, ես պարզապես դուրս կգայի։ Եվ մի բան է, Տիկին Նազարյան, ձեր նոր ցուցակում, ասենք Թագուհի Թովմասյանի եւ Էլի խմբակցությունից դուրս եկած որոշ մարդկանց նախադեպը այսպես աչքների տարած ունենալով, նոր ցուցակը կազմելիս ավելի խիստ եք եղել, ավելի այսպես մանրազննին եք ընտրություն կատարել, այլևս բացառում եք, որ այս ցուցակում կլինեն մարդիկ, ովքեր էլի մեր ցուցակում դուրս կգան, կթողնեն խմբակցությունը։ Մեր ցուցակում ընդգրկված են մեր արդեն մեզ հետ ճանապարհ անցած թիմի անդամները։ Հեղափոխությունից հետո քաղաքացիական պայմանագիրը շատ փոքր քաղաքական թիմ էր եւ չուներ այն կազմը, որը կարող էր ընդգրկել ցուցակում նախընտրական։ Հիմա մենք ունենք քաղաքական թիմի մեծ
խումբ, որը ընդգրկված է մեր ծրագրում։ Այսինքն այս թիմը ավելի վստահելի է։ Կարծում եք, այս թիմից դուրս է գնալու։ Մենք իրար համար ենք վստահելի, ոչ թե ինչ որ մարդիկ վստահել են, ինչ որ։ Տիկին Նազարյան, Պաթագուհին ո՞նց հայտնվեց ձեր ցուցակում, Տիկին Նազարյան։ Ասացի, որ հեղափոխության ժամանակ մեր քաղաքական թիմը չուներ այն կազմը, թիմը։ Դուք կայունացել եք որպես քաղաքական թիմ, այսպես կարելի է ասել։ Ես ասում եմ, մենք այդ ճանապարհի վրա մի քայլ արել ենք։ Լավ, Տիկին Նազարյան, շնորհակալ եմ։ Եթե էլի այսքանից հետո դեռ ինչ-որ բան ունեք ասելու Հանրությանը, հակիրճ կարող եք դիմել։ Շնորհակալ եմ, մենք չենք խոսել, կարող եք շատ հակիրճ։ Շնորհակալ եմ ձեր հարցերի համար։ Ես պատրաստ եմ միշտ գալ եւ պատասխանել այսքանը։ Իսկ Հանրությանը դիմում ենք մեր արդեն հանդիպումների նախընտրական ժամանակ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակում 6-րդ հորիզոնականը զբաղեցնող ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանն էր։ Զրուցում էինք հարցեր ցպահանջ հարցազրույցների շարքի հերթական թողարկման ընթացքում եւ հիշեցնեմ նաեւ, որ մեր ծրագրի նախաձեռնությունը Մեդիա կենտրոնինն է։ Հանդիպելու ենք։